Սիրելի հայրենակիցներ, հարազատ քույրեր և եղբայրներ, զավակներ մեր Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցվո։ Ուրախություն է մեզ համար այստեղ լինել այսօր, հայերիս համար նվիրական մի տոնի օրը, Սարդարապատի ճակատամարտի ոչ թե բարոյական, այլ ֆիզիկական հաղթանակի օրը, որը 100 տարիներից ավել առաջ դարձավ մեր մայիսյան հաղթանակների սկիզբն ու պսակը, դարձավ այն մեծագույն օրինակը, որ հային ոգեշնչում է բոլոր ժամանակներում, այսօր հաղթանակի օր է, այսօր մեր անկախության կերտման տոնն է, և այս տոնին ուրախություն է մեզ համար գալու և բերել այստեղ երանված մեր ժողովրդին լուսավորչի գահից, Մայրաթոր Սուրբ Էջմիածնից տերունական օրհնությունները, բերելու մեզ հետ Սուրբ Էջմիածնի օրհնությունն ու հայրական խոսքն ու խրատը։ Հայրենիքից ավելի թանկ մարդու համար ոչինչ չկա։ Անշուշտ, երբ այդ հայրենիքը մարդկային կյանքի բարգավաճման, մարդկային կյանքի բարորության համար է ստեղծված։ Շատ տարիներ առաջ, երբ խորհրդային տարիներին մենք երազում էինք անկախ ազատ Հայաստան ունենալու, երջանկահիշատակ մեր կաթողիկոս Վասկեն Առաջինը իմաստուն մի խոսք ու խրատ տվեց հայ ժողովրդին, ասելով, հայրենիք ստեղծելը հերոսություն է, հայրենիք պահելն ու շենցնելը առաքինություն է։ Այսօր մեր նախնյաց պատգամն է լինել առաքինի, լինել Աստուծո պատվիրաններով ապրող, որպեսզի կարողանանք պահել, պահպանել և շենցնել մեր հայրենիքը։ Այսինքն, մենք պետք է մեզնից վանենք ամեն մի թշնամություն, ամեն մի իրար նկատմամբ որևէ վատ վերաբերմունք։ Սարդարապատի գաղտնիքը եղավ այն, որ մեր ժողովուրդը անկախ գյուղացի թե բանվոր, ահել թե ջահել, հոգևորական թե աշխարական, ծեր և տղա, բոլորը միասնական դարձան, միասնական մեկ մտքով, մեկ կամքով, մեկ նպատակով, և ահավասիկ հաղթանակի գրավականը եղավ։ Սիրելիներս, այսօր մենք այստեղ ենք միասին գուհաբանական աղոթք բարձրացնելու տիրոջը, որ Արարատյան դաշտումբ Նոյան տապանի իջևանումբ մեզ տվեց վերստին հայրենիք։ Այսօր մենք այստեղ ենք, որպեսի բոլորս միասին աղոթք բարձրացնենք բոլոր այն հոգիների համար, ովքեր իրենք կյանքը դրեցին այսօրվա մեր Հայաստանը ունենալու, որոնք ոչ միայն կյանք տվեցին, այլև կերտեցին ապագան։ Եվ մեր պարտականությունն է մշտապես ոչ միայն խոսքով հիշել նրանց, այլ մեր գործով
եւ աղոթքով։ Մեր խոստումով, որ նրանց ընդհատված կյանքի շարունակությունը մենք ենք ապրելու, որ նրանց ընդհատված կյանքը մենք ենք լցնելու, եւ միայն այս խոստումով կարող ենք առաջ գնալ։ Մենք այսօր այստեղ ենք, որ մեր աղոթքը բարձրացնենք մեր հայրենիքի համար, խաղաղության համար, համայն մարդկության եւ անշուշտ Հայաստան եւ Արցախ աշխարհաց համար։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրս այսօր պատրաստ ենք մեծ մի քրիստոնյա սուրբի պես խնդրելու Աստծուց. Տեր Աստված, քեզնից ես միայն մի բան եմ խնդրում. Ուր որ կա պատերազմ, դու ինձ դարձրու քո խաղաղության գործիքը։ Տեր Աստված, ուր որ կա ատելություն, ինձ դարձրու քո սիրո գործիքը։ Եվ այսպես մենք կարող ենք մեր սիրո, մեր համերաշխության եւ տիրոջ օրհնությամբ հասնելու մեր նպատակներին։ Եվ հիմա, սիրելիներս, բոլորիդ հրավիրում եմ միասին բարձրաձայն մեր աղոթքը բարձրացնել հայր մերով տերունական աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքինս ես, սուրբ երիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, երիցին կամք քո, որպես հերքինս երկրի, ըզհաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարել, զի քոյ արքայություն եւ զորություն եւ բար հավիտյանս, ամեն։ Իսկ հիմա մեր աղոթքը պիտի բարձրացնենք հենց այս տոնական մեր ցնծության պահին, հիշատակին մեր բոլոր զինվորյալ տղաների եւ կանանց եւ առանց, ովքեր իրենց կյանքը դրեցին հանուն մեր հայրենիքի, հանուն մեր այսօրվա, հանուն մեր պայծառ ապագայի, բոլոր այն երիտասարդների, որ իրենց կյանքը հերոսաբար չխնայեցին իրենց ազգի ու մայրական տան համար։ Հոգվոց հանգուցելոց Քրիստոս Աստված արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորածս շնորհիա ըստ թողություն հանցանած։ Եվ Երուսաղեմ սերաչսուր վաստանգության օփոցն աչսուր գրքիչն մեր Քրիստոս Քրիստոս անդարտարսն դասսեյս վեսկեցուցե շնորի բորության յուրով ամենակալ Տեր Աստված մեր կեցոյե որմյա Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո անոխակալ եւ բարեկոչ, գտար արչական սիրովդ քով ի հոգիս համորեն հանգուցյալ ծառայից քոս ազգիս Հայոց, եւս առավել գտատեր աս հոգիս բոլոր զինվորյալ մանկանցն մերոց, որ կատարեցան հնթացս հայրենապաշտպանության ի Սարդարապատ եւ ի Հարցախ։ Գտատերս նոսա եւ հիշյա հավուր մեծի արքայության գալստյանն քո, արա արժանի ողորմության, քավության եւ թողության մեղած, դասավորյալ պայծառացոն սուրբս քո հաճակող մանդասուն, զի դու ես Տեր եւ արարիչ ամենեցուն, դատավոր կենթանյայց եւ մեռելոց, եւ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն, հիշատակն արդարոց օրհնությամբ եղիցի։ Եվ վասն սուրբ խաչիկո պատվականի
Տեր ընկալ զաղաչանս մեր Սուրբ աճը Սուրբ աճի լսաճ է սուկստեր Իսովավ կրկես ես մեզին աճ Եվ կեզուս է շնորիվ որ մուկյան յուրով Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր պահյա եւ պահպանյա Հայրենիքն մեր Հայաստան Հանրապետություն եւ Արցախ ըստ ժողովուրդս հայոց Ի Հայաստան, Արցախ եւ Սփյուռս աշխարհի Եկեղեցիս Հայաստանյաց եւ առաջի կացյալ ժողովուրդս կո ընդհովանյավ Սուրբ եւ Պատվական Խաչի ոտքով խաղաղության Փրկիա եւ ազատիա երևելի եւ աներևի ճշնամտություն արժանավորիա գողության փառավորելս քեզ ընթոր եւ ընթոքվույթ Սրբո այժմ եւ միշտ Եվ հավիտյանս հավիտենից ամեն Գեծ է Հայաստանը Գեծ է հավետ մեր մայր հայրենիքը ամեն